Շնորհակալություն, որ շարունակում եք հետևել մեզ, դուք դիտում եք Երեկոյան լուրերը Աբրահամ Գասպարյանի հետ, այսօր Բերձորի կամ Լաչինի ազատագրման օրն է։ Կարևոր ու հաղթական օր տոնացույցում կարմիրով նշվող։ Բերձորից մեզ մնացել է 5 կիլոմետր տարածք։ Առայժմ այն դարձյալ 30 կիլոմետր դարձնելու հույսն ու հավատը չենք կորցնում։ Երբեք։ Ասածս ոչ թե կենաց է, այլ 4 պրագմատիկ հաշվարկ։ Քաղաքական անհրաժեշտություն, որքան էլ այս թեզի հակառակորդները փորձեն խելոք ու խաղաղասեր, մոդեռն եւ տարբերվող Երևան։ Բերձորի դեօկուպացիան չեն պայմանավորում միայն հայկական պատմական հող լինելու փաստով, այլ առաջին հերթին Հայաստանի, Արցախի եւ հայ ժողովրդի անվտանգության անքննելի հրամայականով։ Անվտանգության թեման երեք այսօր եւ վաղը միշտ էլ լինելու է առաջնային։ Մեր անվտանգության, սահմանների անձեռնմխելիության հարցը անվիճելի առաջնահերթություն է։ Լուրջ իշխանությունը նախ այդ խնդիրն է լուծում։ Խեղկատակների իշխանությունը զառանցակների տակ կկած կասի մեկ սար այս կողմ, երկու սար այն կողմ, ինչ տարբերություն կան, որ ավելի վատն է։ Մենք ժողովրդի անվտանգության մասին ենք մտածում, ոչ թե ամայի տարածքի։ Ամայի տարածք կարող է լինել սպառնալիքները չգիտակցող իշխանավորի գլխում։ Սինայի թերակղզի, խնդրեմ, Եգիպտոսի տարածքը 1 միլիոն քառակուսի կիլոմետրից ավելի է։ Եվ այդ տարածքի միայն 5%-ի վրա է ապրում արդեն 100 միլիոնը գերազանցած բնակչությունը։ Ցնդաբանությունների եւ հակագիտական, հակապետական, հակազգային հայտարարությունների սիրահար այս իշխանությանը մի բան հիշեցնեմ։ Քանի որ շատ են սիրում համեմատականներ տանել Իսրայելի հետ, խորհուրդ են տալիս սովորել Իսրայելից։ Իհարկե բոլորից էլ պետք է սովորել, բայց ոչ copy-paste տանելով, ծաղրելով, թութակի պես կամ կապկելով, այլ այդ փորձը տեղայնացնելիս, հարմարեցնելով մեր մտածողությանը արժեքներին։ Այ օրինակ կարելի է սովորել, ինչպես կուրորեն ծառայել պետությանը, ինչպես ազգային երազանքը չսպանել, ինչպես տուրք չտալ հիմար գաղափարների, չհանձնվել պարտվողական մտածողությանը, շքեղ կյանք ու կենցաղ չփնտրել միայն։ Մի փաստաթուղթ եմ ուզում ցույց տալ, որը գաղտնազերծվել է վերջերս, մի քանի տարի առաջ, երբ Հերոսն արդեն մահացել էր։ Խոսքը Իսրայելի նախկին նախագահ վարչապետ Շիմոն Պերեսի մասին է։ Ոչ գովելու, ոչ փնովելու նպատակով։ 4 փաստ, նայեք էկրանին։ Սա այն փաստաթուղթն է, որով 1935 թվականին այն ժամանակ Տակավին պատանի Շիմոն Պերեսը մուտք գործելու համար Պաղեստին բրիտանական մանդատակիր պետությանը դիմում է մուտք գործելու համար որպես հավաքարար։ Սա այդ փաստաթուղթն է։ Հաջորդ փաստաթուղթը հիմա պիտի ցույց տամ, որից հետո մեկնաբանեմ։ Սա պաշտոնական վիզայի կամ այցագրի դիմումն է, որը կատարել է Շիմոն Պերեսը այն ժամանակ եւ դիմել է բրիտանական կայսրությանը, եթե կարելի ասել, որի մանդատը տարածվում էր այդ ժամանակ Պաղեստին պետության վրա, խոսքը դեռ 1940 թվականի մասին, երբ Իսրայել պետություն ընդհանրապես գոյություն չուներ, եւ ինքը վիզա ստանալու համար դիմել է բրիտանական կայսրությանը, եւ բրիտանական պետությունը այդտեղ հստակ նշել է այս փաստաթղթում Պաղեստին պետություն, այսինքն ընդունել է Բրիտանիա, որ Իսրայել պետություն ընդհանրապես գոյություն չունի եւ այդ տարածքը կոչվում է Պաղեստին։ Հաջորդ փաստաթուղթը, որը ամենակարևորն է, այստեղ կա անգլերեն, եբրայերեն եւ արաբերեն տարբերակները. I swear by the Almighty God that I will faithful and loyal to the government of Palestine. Yes, երդվում եմ անուն մեծ Աստծո, մեծ Աստծո անունով երդվում եմ, որ լինելու եմ հավատարիմը Պաղեստին պետության։ Սա ստորագրել է, այս փաստաթուղթը ստորագրել է մի մարդ, որը հետագայում Իսրայել պետությունը պիտի ղեկավարեն, պաշտպանական պորտֆելից սկսած, հետախուզական տարբեր մարմիններում աշխատելով եւ հանդիսանալով այդ պետության հենասյուներից մեկը։ Այսինքն Շիմոն Պերեսը պատրաստ է եղել ցանկացած աշխատանք կատարելու, միայն թե հրյաների ներգաղթ, եթե կարելի ասել, անցած դարի 30-ականներին, 40-ականներին
կազմակերպելով միայն թե հասնի Պաղեստին պետություն եւ այդտեղից սկսի աշխատել ապագա Իսրայել պետության ստեղծման համար, ցանկացած քայլի գնացել է, դիմել է, ընդհանուր հավաքարար աշխատելու դիմում ներկայացնելով, միայն թե այցագիր ստանա եւ կարողանա մտնել Պաղեստին պետություն եւ այդտեղ տարբեր հաղորդումների ընթացքում ես ներկայացրել եմ, թե ինչպես իրենք կարողացան ընդհանրապես կադաստրի քաղաքականությունը դասավորել եւ պաղեստինցիներից արաբներից հիմնականում իրենց գույքը, իրենց տները ներողություն գնել եւ հետագայում արաբներին փաստի առաջ կանգնեցնել, ասելով որ դուք այստեղ պետություն չունեք։ Պետության եւ հայրենիքի գաղափարին կուրորեն նվիրվելու տասնյակ օրինակներ կարող են բերել մեր ժողովրդի հերոսական պատմությունից։ Մանավանդ որ արչևում Մայիսյան հերոսամարտերի տարեդարձներն են եւ մեր հաղթանակները կերտողների մասին հարյուրավոր պատմություններ կան, որոնք դուրս են մնացել ուշադրությունից։ Դրանց մասին կխոսենք առաջիկա օրերին։ Պատերազմից հետո հուսահատության մի թուղթ է նստել շատերի հոգում։ Թշնամին էլ հենց դա է ուզում։ Ադրբեջանցին եւ թուրքը շատ էլ լավ գիտեմ, որ երկու վախը մեկ մահ է եւ հիմա որքան հնարավոր է հայերի վրա ճնշում գործադրեն, թող վախենան, ահու սարսափի մեջ լինեն, իրենք էլ կհասնեն իրենց ուզածին։ Ղալատ կանեն։ Հայաստանում թուրքերի տրոյական ձին Փաշինյանական խունտան է։ Այդ ձին հիմար գաղափարների է հավատում։ Տարիներ շարունակ իր պապաների հետ խոսել է խաղաղության կուսակցություն լինելու մասին։ Եկան իշխանության, խաղաղության փոխարեն պատերազմ եւ ավեր բերեցին, 5000 զոհ եւ կորսված հայրենիք։ Ասել կուզի, անվտանգության մասին խոսելիս ամեն ինչ պետք է դեն նետել եւ լծվել բացառապես երկրի սահմանները անառիկ պահելու գործին։ Միայն այդպես խաղաղություն կլինի։ Եթե անընդհատ խոսես պացիֆիզմի մասին, օտարներին դուր գալու համար քեզ ժողովրդավար ու խաղաղասեր ծախես, կստանաս թուլամորթ սերունդ, որը կնախընտրի մամայի փեշի տակ մանգալ, կոնֆերանսերի եւ համագումարների ժամանակ իբր խելոք եւ ժամանակակից մտքեր արտահայտել, ճամարտակել, աշխարհին դուր գալու համար էլ կրճատել ռազմական ծախսեր եւ վերացնել պաշտպանվելու մեխանիզմները։ Թուրքի եւ նրա կովկասյան սորտի պես թշնամի ունեցող պետության համար այդ մոտեցումը կլինի նվազագույնը կործանարար։ Իսրայելի մասին եք խոսում։ Տարածաշրջանի ամենաարդիական զենք զինամթերք ունեցող միջուկային այս պետությունում գիտեք այս օրերին ինչ է կատարվում։ Գիտեք պացիֆիզմի ավելորդ դոզան ինչը հանգեցրեց այս օրերին։ Եվ նման օրինակներ շատ են։ Մի տեսանյութ եմ ուզում ցուցադրել, որը հրապարակվել է 3 Պաղեստինի Գազայի հատվածում, գիտեք, էլի պատերազմ է, Իսրայելն ու Համաս շարժումը պատերազմում են անխնա, միմյանց ոչնչացնելով։ Իսրայելական մեդիայում աչքս ընկավ այս տեսանյութը, որը պատկերում է ցահալի Իսրայելի պաշտպանության բանակի մի սպայի եւ զինվորականի կռիվը։ Նայեք, ես հնդացս կթարգմանեմ։ Իսրայելի պաշտպանության բանակի սպան զինվորականին ասում է բարձրացիր ավտոբուս, որպեսի գնաս պատերազմական գոտի։ Նա դիմադրելով, զինվորականը դիմադրելով ասում է, չեմ բարձրանա, չեմ գնա։ Ասում է, բայց դու ինչու ես վախենում, դու ունես զենք, նրանք ունեն քար, եւ զինվորականի խոր իմաստ պատասխանը, այո, մենք ունենք զենք, բայց նրանք մեզնից ոգով ավելի ուժեղ են, նրանք պատրաստ են մեռնել հանուն իրենց հայրենիքի եւ պետության։ Իսկ ավերված Գազայում մարդիկ միաբջիչ հայտարարություններ չեն անում։ Փաշինյան, մի երկի տեսահոլովակ եմ ուզում ցույց տալ, որտեղ պաղեստինցի պատանին քրոջն ու մորն է կորցրել իսրայելական ռմբակոծության հետևանքով։ Նայեք, թիմով նայեք, ուսապարկերի հետ միասին պոպկորն վերցրեք եւ կիսամուննատ դեմքով նայեք։ Տեսնեմ այս երեխու չափ դուխ ու հայրենասիրություն ունեք։ Looking at my baby sister is
Ազգերն այսպես են ապրում։ Քիչ առաջ խոսում էի Եգիպտոսի մասին։ Հիշեցնեմ, ինչև 1979 թվականը բուրգերի երկիրը 3 դասական պատերազմ է մղել Իսրայելի դեմ։ Ամենադաժանը 6-օրյան էր 1967-ին, երբ արաբական աշխարհի աժդահա այս պետությունը պարզապես չոքեց, ահռելի կորուստներ կրեց եւ ամենակարևորը Սինայի թերակղզին գրեթե ամբողջությամբ կորցրեց։ Այնտեղ անապատեր Սինայում, ավազից բացի ուրիշ բան չկար։ Ամերիկյան Քեմփ Դեյվիդի 1978-79 թվականների բանակցություններով Իսրայելը այդ անապատը վերադարձրեց վերջո Եգիպտոսին։ Մերօրյա տգետ իշխանավորներին, որոնք կարդալուց շատ հեռու են եւ կաղ, եւ միայն սոփեստաբանել գիտեն, մի բան հարցնեմ։ Փորձեք այդ երկրի Եգիպտոսի պատմությունից մեկ օրինակ բերել կամ մեջբերել 60-70-ականների մի քաղաքական գործչի, որը հրաժարվել է Սինայի անապատի ավազի գետ մեկ հատիկից։ Չեք գտնի։ Որովհետև նրանք հասկանում էին, որ այդ ավազն էլ է իրենցը, որովհետև գիտեին, եթե հրապարակավ նման բան ասեին, ասողի ամենամեծ կտորը ականջը կմնար։ Իսկ այդպիսի պատմություններ արևելքում շատ կան։ Իսրայելի հետ խաղաղության գնացած նախագահ Սադաթին իսլամիստները 81 թվականին փռեցին ասֆալտին բարիս բուն իմաստով, մարզադաշտում արժանացնելով փամփուշտի տարափին։ Ասել կուզի, երկրի տարածքը թանկ է ոչ միայն այն պատճառով, որ պատմականորեն պատկանում է բրիկ ժողովրդին, այլ որովհետև էգզիստենցիալ հարց է, անվտանգության հարց է։ Եթե այս հարցում իշխանության եւ հանրության միջև փոս է առաջանում, ապա այդ հակասությունները հայելային սկզբունքով անդրադառնալու են պետական կառավարման արդյունավետության վրա։ Այսինքն, իշխանությունը պետք է զգուշ լինի անվտանգության հարցում։ Եթե սխալ թեզեր առաջ քաշի, քարոզի հարմար ողականություն, վախկոտություն, թուլամորթություն, ապա այդ թեզերը թուլացնելու են մարդկանց զգոնությունը, սահմանին կանգնած զինվորին, եւ բնական է, որ ռազմաքաղաքական ցանկացած ընդունված որոշում ծառայելու է առաջին հերթին հակառակորդին կամ թշնամուն։ Փաշինյանական խունտայի եւ սպասարկուների մտքի վախճանը հենց այստեղ է սկսվում։ Նրանք մի կետից, մի կենտրոնից ստանում են հրաման, պարտվողական թեզերը տիրաժավորելու, հետո ֆեյքերով գրողներ են գործում Facebook-ներում, ապրիլի 24-ին ընդառաջ ֆաս հրաման էին ստացել, հիշեք, եւ առանց ամաչելու, առանց ազգային արժանապատվության նշույլի անգամ ցիցեռնակաբերդի բարձունքում կանգնած զազրախոսում էին Թուրքին ներել չներելու հիմար թեզի մասին։ Հետո տեսան, որ չի անցնում, ասացները բանիտեղ դնող չկա, անցան երկու օր, անցած երկու օրն էլ սկսել են հիմա իրենց ձախողումներ ուրիշի վրա բարդելու ավանդական քայլերը։ Թե բա մի խոսեք, քանի որ վիժեցնում եք բանակցային պրոցեսը։ Մի քանի ուսապարկ նույնաբովանդակ գրառում էր կատարել Facebook-ում։ Ասում եմ նույնաբովանդակ, քանի որ նույն եզրույթը վիժեցնել, նույն այս եզրույթն էին գործածում եւ երևում էր, որ հրահանգ են ստացել շարունակել սուտը, հույս ունենալով, որ մանկապատանեկան այս պնդաճակատությունը միավորներ կբերի իրենց այս խեղկատակների իշխանության առաջիկա ընտրություններում։ Երբ պոպուլիզմը եւ սուտը դառնում են ինստիտուցիոնալ, կրում են քրոնիկ բնույթ, պետության օրգանիզմի ալքիմիան խախտվում է։ Պետք չէ զարմանալ, որ պետական ինստիտուտները դարձան կրավորական եւ միահամուռ չմերժեցին կապիտուլյացիա ստորագրած անձնավորությանը։ Չմերժեցին, սխալվեցին։ Դուժեց ով պետությունը։ Նրանք հիմնավորում էին, թե իբր պետությունը կքանդվի, մենք չաշխատենք ով է գործանելու կամ պետությունն ինչպես է աշխատելու։ 2018-ին համակարգային բոյկոտը տեսանք ինչպես աշխատեց եւ մի քանի օրում տեղի ունեցավ իշխանապողություն։ Ես չեմ քննարկում խորքային մյուս պատճառները, անցյալն անցյալ է եւ հիմա պիտի ճիշտ ախտորոշենք ներկան եւ առաջ նայենք, քանի որ այս իշխանությունն էլ է անցյալ եւ նախկին։ Սուտն ու կեղծիքն այս իշխանության համար վաղուց թթվածին է դարձել։ Առանց ստելու, մոլորեսելու եւ խապելու չեն կարողանում ապրել։ Այնքան անճարակ են, որ չեն էլ հասկանում, որ ստի պոչը կարճ է։ Իրենց դեպքում այդ սուտը տևում է ընդամենը 2 րոպե։
Իբար ուզում են իմիջը ստեղծել, որ միջազգային հանրությունը կամ մեծ պետություններն աջակցում են անճարակների այս իշխանությանը։ Ուսապարկած գերագույն պետ Փաշինյանը հիմա էլ ուզում է ամերիկացիների հետ փչացնել մեր հարաբերությունները։ Վարչապետի աթոռնը զբաղեցնողի կայքը տեղեկություն է հրապարակել, որ Միացյալ Նահանգների նախագահի ազգային անվտանգության հարցերի խորհրդականը հեռախոսազրույց է ունեցել Նիկոլ Փաշինյանի հետ, հենց ամերիկյան կողմի նախաձեռնությամբ։ Հա, քանի չմոռացել։ Հիշում եք, երբ գերագույն գելխեղտը խորհրդարանում պատվաստումների մասին էր խոսում եւ ինչպես էին ֆոտոխցիկները ֆիքսել ազգային ժողովի ղեկավար կազմի ծիծաղը, երբ Փաշինյանն ասում էր, խորհրդարանի ղեկավարներն էլ գուցե չինական պատվաստանյութ ընդունեն։ Նրանց հետո Չինաստանի դեսպանությունում համապատասխան հետևություններ արեցին։ Չկա մեկ հայ, որ ցավ չզգա այս հայտարարության համար, որովհետև վնասներն այդ մարդիկ չեն կրելու, այլ Չինաստանի նման համաշխարհային պետությունը մեր երկրին ոչ մի կերպ պարզապես չի վերաբերվել։ Ինչևէ, այդ դեպքը Չինաստանի հետ, հիմա էլ մի ուրիշ տխեղց դեպք աշխարհի ամենահզոր պետության, Միացյալ Նահանգների հետ։ Մի պահ տեսնենք, ինչ տեքստ է հրապարակել Փաշինյանական Agit Propa. Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ջեյք Սալիվանի հետ ամսի 17-ին, երեկվա ամսաթվով։ Ուրեմն այստեղ պաշտոնապես նշվում է, թեև հիմա կտեսնենք անգլերեն բնօրինակում, այդպիսի համեմատությունի հետ փորձենք անցկացնել, բավական ուրճացված է այստեղ հայկական կողմի տեքստը, տեսեք, ամերիկյան կողմը անընդունել եւ սադրիչ համարել Հայաստանի սահմանից ներս Ադրբեջանական ուժերի իրականացրած գործողությունները եւ տեղեկացրել, որ ԱՄՆ դիրքորոշում ներկայացվել է նաեւ ադրբեջանական ղեկավարությունը պահանջով դուրս բերել իրենց ուժերը ՀՀ տարածքի statement by Խոսկով այստեղ փորձեմ արագ թարգմանել անգլերեն բնագրում տեքստը այսպես է ասում He expressed concern over recent tensions between Armenia and Azerbaijan Խոսքը հենց Ջեյք Սալիվանի մասին է, որ նա արտահայտել է մտահոգությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև տեղի ունեցող վերջին լարվածության կապակցությամբ։ Այստեղ հայերեն տեքստում Փաշինյանական Agitpropa ասում է Հայաստանի սահմանից ներս, ինչը բնականաբար բացակայում է ամերիկյան տեքստում. And emphasized that military movements near undemarcated borders are irresponsible and provocative. Հիմա տեսնենք ինչ է ասվում այստեղ հայկական հայերեն տարբերակում, տեքստի հայերեն տարբերակում։ ԱՄՆ դիրքորոշումն է այստեղ ուժերի իրականացրած գործողությունները, անընդունելի եւ սադրիչ։ Անընդունելի բառ անգլերեն տեքստում չկա։ Կա անպատասխանատու irresponsible։ Անպատասխանատու, եթե բառած թարգմանենք, provocative, provocative կամ սադրիչ, ինչպես նշված է այնտեղ։ Այստեղ Եվս մեկ եզրույթի փոփոխություն, որ բնականաբար անգլերեն տեքստում չկա։ Ի հավելումը այստեղ նա ընդգծում է երկու երկրների կողմից ֆորմալ պաշտոնական քննարկումների անցկացումը, որպեսի միջազգային նրանց միջազգային սահմանների դեմարկացիան անեն ի վերջո։ Հիմա տեսնենք հայերեն տեքստում ինչ է ասում։ Բարձր է գնահատել տվյալ իրավիճակում հայկական կողմի ցուցաբերած զսպվածությունը եւ հարցերը ոչ թե ռազմական, այլ դիվանագիտական ճանապարհով լուծելու քայլերը։ Այստեղ անգլերեն տարբերակում ոչ մի խոսք անգամ չկա, առավել եւս հայ գերիների առընչությամբ ընդգծել նրանց վերադարձի ապահովման կարեւորությունը անգլերեն տարբերակում ոչ մի բառ անգամ չկա։ Հա, Փաշինյան, էլի բռնվեցիք։ Մարդու հավեսնել է փախչում, շաբաթվա մեջ մի քանի անգամ սուտ եք խոսում։ Աջ ու ձախ միայն ստում եք, այն էլ անորակ։ Ինչև է, ձեզ լինի ձեր սուտը։ Մարդիկ ձեր որակների մասին ինչ պետք է գիտեն։ Այս ամենի մեջ միակ դրական բանն այն է, որ ամերիկյան կողմը հրաժարվել է disputed territories եզրույթից, չկա այստեղ այդ բառը անգլերեն տեքստում։ Որը թարգմանաբար նշանակում է վիճելի կամ վիճարկելի տարածքներ։ Պետք քարտուղարությունն անցած շաբաթվա վերջին այդպիսի եզրույթ էր գործածել։ Իհարկե լավ է, որ հրաժարվել է, բայց ավելի լավ կլիներ հասկանալ ինչու կամ ինչի դիմաց։
Եթե նորմալ իշխանություն ունենայինք, որը բանակցային հմուտ դեսանտ կունենար, որը կաշխատեր Սփյուռքի հայկական կամ հայամետ լոբիի հետ, Վաշինգտոնում մեր բարեկամների եւ ընկերների հետ, կսպասարկեր Հայաստանի պետական շահը, ծպտունս չէի հանի։ Միտեղ էլ հպարտություն կզգայի, որ իմ պետության դիվանագետները, ինչպես նախկինում, կարողացել են չգիտեմ, ճնշում գործադրել կամ բանակցել, Միացյալ Նահանգների նման բարեկամ պետության հետ ճիշտ աշխատել, ամերիկյան դիվանագետներն էլ ուղղել են սխալը, քանի որ Վաշինգտոնը երբեք ու երբեք Հայաստանի տարածքը վիճարկելի չի համարել։ Բայց քանի որ ունենք դիվանագիտությունից բոպիկ իշխանություն, դժվար համոզվեմ, որ նրանց լոբինգի կամ բողոքի հետևանքով է այս բառը դուրս եկել գործածությունից։ Այսինքն, ինչ որ բան այն չէ։ Ինչու պիտի այդ բառը նախ ասվեր, հետո անհետանար։ Ինչ որ մեսիջ պարունակում է ամերիկյանաթքայլը։ Սա ասում եմ, ոչ թե որովհետև Միացյալ Նահանգներում չեն սխալվում կամ չեն սայթաքում, այլ որովհետև ամերիկացիքի տարբերություն Փաշինյանը կամ խունտայի, ամեն ինչ մտածում, հաշվարկում են, հետո նոր խոսում, ընդ որում խոսում, ոչ թե ղժղժում։ Կա արդյոք որևէ թակում պայմանավորվածություն կամ քաղաքականություն սպասվող իրադարձությունից ուշադրություն շեղելու համար։ Դարձյալ նայենք լայն, բացենք մեր աչքերը եւ հասկանանք, ինչ է կատարվում տարածաշրջանում։ Ինչ խնդիր է փորձում լուծել արևմուտքը այստեղ։ Ինչու է Հայաստանի գերագույն ստախոսը խուսափում մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանի անմիջական ռազմական օգնությանը դիմելու։ Եվ կիսախուփ բերանով, ցնցոտի դիմումով, անվստահ ու կիսակատար քայլերով դիմում ՀԱՊԿ-ին։ Ինչու է Իրանը կատաղած եւ ամենաբարձր քաղաքական ու կրոնական մակարդակով պարբերաբար հայտարարում, որ թույլ չի տա Հայաստանի սահմանների փոփոխություն։ Իրանական հետախուզությունը շատ է լավ գիտի ինչ է կատարվում իր հյուսիսում։ Իրանը երբեք այսքան ինտենսիվությամբ չի խոսել Հայաստանի տարածքային ամբողջությունը պահելու մասին։ Իրանում շատ էլ լավ տեսնում էին, հետևում էին եւ ինտենսիվությամբ չէին խոսում Սյունիքում ռուսական ռազմաբազայի տեղակայման մասին։ Հիմա հարց. ինչու սկսեցին այդքան թմբկահարել այս թեման։ Իրանին կարող է անհանգստացնել միայն մեկ գործոն։ Եթե իմանա, որ իր հյուսիսային սահմանին են մոտենում Միացյալ Նահանգները կամ Իսրայելը։ Իսրայելը տարիներ շարունակ հետախուզել եւ շարունակում է հետախուզել Իրանը Ադրբեջանի երկնքից։ Արցախի այս վերջին պատերազմից հետո էլ բրիտանական ընկերությունները, կհիշեք, խոսել եմ այդ մասին, Ջաբրայլում բուն դրեցին եւ ցամաքով արդեն մոտեցան Իրանին։ Հիմա Թեհրանում, որ ահազանգ են բարձրացնում Հայաստանի տարածքային ամբողջության վերաբերյալ, ուրեմն մի բան գիտեն, մի բան զգում են, կամ էլ ականջներին հասել է տեղեկություն, որ Փաշինյանը հնարավոր է ստեղծի անվտանգային խուճապ։ Այսինքն, Սյունիքում ոչ թե համադրվեն, այլ հակադրվեն միանգամից մի քանի պետության շահերի՝ Իրան, Ռուսաստան, Հայաստան, Ադրբեջան, Միացյալ Նահանգներ, Իսրայել, Թուրքիա, 7 պետություն։ Նման քայլը ոչ միայն արկածախնդրություն է, այլ առաջին հերթին քաղաքական դեբիլիզմ, որ երկիրը հաստատ կտանի կործանման։ Չի կարելի կրակի հետ խաղալ։ Իրանի նման պետության հետ քարկտիկ խաղալու փոխարեն լուրջ գործ արեք։ Տեր կանգնեք մեր սուվերենիտետին։ Փաշինյան, որ հիմա անտեսում եք Ադրբեջանի ագրեսիան եւ բավարարվում խրատական անպտուղ կոչերով, իսկ թշնամին այդ ընթացքում տեղավորվում եւ դիրքավորվում է մեր երկրի սահմաններից ներս, վաղը մյուս օրը չզարմանաք, եթե ուրիշ պետություններ իրենց անվտանգային շահերից ելնելով մեր փոխարեն որոշեն ինչպես պիտի վարվեն մեր երկրի սահմաններում, այդ ժամանակ էլ կվերցնեք ձեր հավելյալ ՀԴՄ կտրոնները, ժողովրդավարությունը, քաղաքացու ձայնը, իրավունքը, Ստամբուլի կոնվենցիան, պինցետով կորոնավիրուսը, ձեր դժգուն ու դժբախտ թիմի հետ ծնկաչոք կթռնեք Թուրքիա քաղաքական ապաստան ուզելու։ Երկիրը հանել եք աճուրդի։ Մկները վխտում են մեր տարածքում։ Սատկացնելու փոխարեն նստած աղանդավորի տեքստեր եք քարոզում։ Փաշինյան, լսել եք, որ մեր ձաուր արևելքում Իսրայելը, Պաղեստինը, Իրանը, Միացյալ Նահանգները, Եվրոպան
իրենց կենսական եւ գեոպոլիտիկ շահերի համար կոկորդ են պատրում։ Իսկ կարող է այնպիսի խառնակություն անեք եւ այդ բախումը բերեք տեղափոխեք մեր երկիր, կոնկրետ Սյունիք։ Գիտեք կամ լսել եք, որ Թուրքիան այս արանքում օգտվում է առիթից եւ համաիսլամական բանակ է ուզում ստեղծել։ Փաշինյան, թե ձեզ կարկել եք Արարատի քուրմ եւ ստիպելու եք Մակեդոնացուն շրջանցել Հայաստանը։ Չլինի ձեզ թվում է, որ ուժեղ բանակցող եք եւ արգելելու եք Թուրքիային մեղրիով անցնել եւ խափանել համաիսլամական բանակի ստեղծումը։ Թուրքիան եթե ասում է, ուրեմն կանի։ Եթե հիմա էլ չէ, ռեսուրսեր հիմա չունի։ Մի քանի տարի հետո հաստատ կստեղծի այդ բանակը։ Մոնղոլների հետ լեզու գտնող եւ երկիր պահած մի թակավոր ենք ունեցել։ Չգիտեմ, եթե լսել եք նրա մասին։ Չէ, չէ, ձեր մասին չէ խոսքը, կամ պապ թակավորի մասին չէ խոսքը։ Այլ Մլեհ թակավորի, Կիլիկիայի արքայի, որի դիվանագիտական միտքը պետության հզորացման իդեալը օրինակ պետք է ծառայի ձեզ։ Եթե ձեզ թվում է, որ Մլեհն եք, ապա չարաչար սխալվում եք։ Առավելագույնը Պետրոս Գետադարձ, որը երկրի անվտանգության բանալիները հանձնեց Կոստանդնուպոլսին։ Աննա Սարգսյան, մեր ձավոր արևելքը չհանգչող հրդեհի մեջ։ Մերձավոր արևելքը շարունակում է մնալ ծխի մեջ, հրեաների ու արաբների պատերազմը չի դադարում ռմբակոծվող տարածքն ընդլայնում։ Իսրայելը Գազազել Գազայի հիվանդանոցներն ու դպրոցներն է դարձրել թիրախ, մեզ արդեն ծանոթ ձեռագրով, երկու հրթիռել արձակել է նաև Լիբանանի ուղությամբ։ Մեծ հավանականությամբ Լիբանանի ճակատը բացվի, ինչու՞ չէ նաև Գոլանի ճակատը եւ բազմակողմանի ավելի թեժ մարտերի մենք ականատես լինենք։ Գազան էլ չի նահանջում, Համասը հայտարարում է, ունի 6 ամսվա ռազմամթերք, հետքայլ չի պատրաստվում անել։ Երեք տեսանք, որ Ամերիկան հայտարարեց մոտ 735 միլիոն դոլարի արժողությամբ զենք արդեն վաճառել է Իսրայելին։ Պիտի ավելի մեծ խաղացողները մտնեն ասպարեզ ու արդեն կմտնեմ ու հիմնականում կփորձեն առաջի հերթին բանակցություններով խաղացնեն այդ բոլորը, բայց Իսրայելի մոտ չի նկատվում այդ խաղաղության ձգտումը, մանավանդ որ Նեթանյահուին դա ձեռք չի տալիս, որ այս պահին խաղաղություն տիրի։ Թուրքիան էլ կոկորդ է պատրում բարենպաստ ժամանակ է իսլամական առաջնորդի ձևական դերը ստանձնելու ու իր օգտին խաղեր խաղալու համար։ Պաղեստինին մեծ խոստումներ է տալիս, բայց չի անցնում գործի։ Ձերքի հետ էլ Զավթիչ հեռանկարների մասին է խոսում, հիմա էլ ակնարկում է իսլամական համատեղ բանակ ստեղծելու մասին։ Միանշանակ է, որ Թուրքիան պատրաստ չէ եւ նպատակն չի, եւ պարզապես Թուրքիայի համար իմաստ է չկա խորանալ այս հակամարտության մեջ, որտեղ ավանդաբար թուրքական գործող վարչակարգը որոշում է կայացնում ուղղակի միջամտություն եւ ներգրավվում այն հակամարտությունները, որտեղ արկա է հաջողության եւ արաբելեւս հաղթանակի երանգը։ Միջազգային հանրությունն էլ սովորությանը հավատարիմ խաղաղության կոչեր է անում, իսկ իրականում զենք վաճառողներն են շատանում։ Արաբների ու հրեաների կռիվն էլ Իսրայելում վերաճում է քաղաքացիական պատերազմի։ Աննա Սարգսյան, Սուրեն Պողոսյան, Արբ Նյուզ։